Հանցանք ներելերն ածել են Տաճկաստանի վրա։ Դարձրել են նրան պետական ամեն իմաստությունից զուրկ, մի հանցավոր գոյություն եւ անխուսափելիորեն գալիս է պետության ահեղ դատաստանը։ Պատերազմը սկսված է։ Պետք է ամբողջանա ու ամբողջանա դարերով ծվածված հայ ժողովուրդը, հին կուլտուրական ժողովուրդը, ընդունակ ու վերածնվող ժողովուրդը։ Վերջին տագնապն է, որ անց ենք կացնում։ Մի սրբազան խորհրդավորություն եւ խորին լրջություն պետք է միանա մեր բուրըն ոգևորությանը, եւ մի ահամուր ջանք պետք է թափենք, պատվով անցկացնենք այս վերջին տագնապը։